Մինչև հարցերին անցնելը, կուզեմ ներկայացնել օրերս Երևանում կայացած դեսպանաժողովի արդյունքները։ Եվ նպատակը այսօր այս ձևաչափով հավաքվելու իրապես կազմակերպելն էր այս հանդիպումը այնպես, որ նա հետևի մեր դեսպանահավաքին։ Դեսպանահավաքը, որ տեղի ունեցավ օգոստոսի 27-ից սեպտեմբերի 2-ը, մենք այստեղ հավաքեցինք արտաքին գործերի նախարարության կենտրոնական ապարատի և օտարերկրապետություններում Հայաստանի դիվանագիտական ծառայության մարմինների ղեկավարների արժեքներ գործողության մեջ Հայաստանի դիվանագիտությունը փոփոխվող աշխարհում խորագիրը կրող համաժողով։ Ուզում եմ հատուկ նշել, որ անցյալ տարի տեղի ունեցած Թավշյա հեղափոխությունից և խորհրդարանական ժողովրդավարության հաստատումից հետո սա իր բնույթով առաջին համաժողովն էր, որ առանձնանում էր թե բովանդակային, թե կազմակերպչական ձևաչափով։ Համաժողովի նպատակն էր վերահաստատելու և ընդգծելու հայկական դիվանագիտության սկզբունքներն ու առաջնահերթությունները և ուրվագծելու դրանց կյանքի կոչման ուղղությամբ ձեռնարկվելիք հետագա քայլերը։ Պատական չէր ընտրված համաժողովի խորագիրը արժեքներ գործողության մեջ Հայաստանի դիվանագիտությունը փոփոխվող աշխարհում։ Մենք ընդգծեցինք արժեքների 3 հարթություն, որոնց վրա հենվում է մեր արտաքին քաղաքականությունը։ Դրանք են քաղաքական արժեքները, մեր պատմական ժառանգությունը և ժողովրդավարության և մարդու իրավունքների արժեքները, որոնց սեփականատիրոջ զգացում առավել հստակ ամրագրեցինք և դրանց նոր որակ հաղորդեցինք Թավշյա հեղափոխության և դրան հաջորդած խորհրդարանական ընտրությունների ժամանակ։ Ինչպես արդեն նշեցի, ժամաժողովը նորովի էր նաև անցկացման ձևաչափով։ Մենք մեկնարկեցինք աշխատանքները երկօրյա թեմատիկ պանելային քննարկումներով, նվիրված Հայաստանի անվտանգության, զարգացման և իմիջային օրակարգին առնչվող հարցերին։ Ուզեմ ընդգծել նաև համաժողովերի ներառական բնույթը, քանի որ դեսպանահավաքի աշխատանքներին ակտիվորեն ներգրաված էին իմ գործընկերներս կառավարությունից, կառավարության անդամներ, օրենսդիր իշխանության ներկայացուցիչներ, մարզային ղեկավարներ, շատ էական էր 2 ժամ տևած երկխոսությունը Հայաստանի վարչապետի հետ։ Մենք բովանդակալից քննարկումներ ծավալեցինք ազգային ժողովում, որը բացառիկ հնարավորություններ մտքեր փոխանակելու Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթությունների քաղաքական և մնացած դաշտերում առկա բոլոր մարտահրավերների շուրջ։ Մենք մեծապես կարևորում ենք խորհրդարանական հարթակի ներուժիլի արժեք կիրառման ուղղությամբ համատեղ քայլերի ձեռնարկում, ինչպես բազմակողմ, այնպես էլ երկկողմ ձևաչափում։ Եվ այդ հանդիպումը լավ հնարավորություն էր նաև մտքեր փոխանակել այդ ուղղությամբ ձեռնարկվելիք քայլերի շուրջ։ Մենք շատ կարևորում եմ նաև, որ մենք բոլորս այցելեցինք Գյումրի, որտեղ ամբողջ օրը նվիրեցինք մեր մարզային զարգացման օրակարգին և առնչությանը, դիվանագիտության առնչությանը մեր այս կարևոր գերակա նպատակին մեր կառավարության օրակարգում։ Եվ այնտեղ ես ընդգծեցի, որ մարզային զարգացման մեր նպատակները, դրանք ամենից բացի նաև ազգային անվտանգության հարցը։ Մենք նաև կազմակերպեցինք աշխատանքները այնպես, որպեսզի ունենանք այս հավաքական շփումը մեր դիվանագիտական ներկայացությունների ղեկավարների մեր գործարար աշխարհի հետ։ Այստեղ ևս բազմաթիվ բաներ ունեմ ասելու, որովհետև գիտեք, մեր մոտեցումը այնպես է, որ մենք մեզ անհրաժեշտ է լավագույն, հնարավոր լավագույն ծառայություն մատուցելու մեր գործարար աշխարհին այն առումով, որ կարողանանք լավագույն հարթակները առաջ բերել նրանց համար համագործակցության օրակարգեր զարգացնելու նպատակով։ Մենք ունեցանք այդ հանդիպումը գործարար շրջանակների հետ համագործակցելով էկոնոմիկայի նախարարի հետ։ Այստեղ այդ հանդիպումը իրապես շատ հետաքրքիր է, որտեղ ի հայտ բերեց որոշ խնդիրներ, որոնք կապված են նաև հավաքական պատվեր ձևավորելու առումով, թե
ինչ են ուզում հավաքական առումով, ինչ կոնկրետ նպատակներ, ինչ կոնկրետ կարիքներ ունեն գործարար աշխարհը, մեզ համար ավելի ընկալելի այդ նպատակները հնարավորություն տալիս ճիշտ թիրախային հարթակներ առաջ բերել։ Այդ առումով ուզում եմ ընդգծել, որ մենք արդեն այս տարվա ընթացքում ձևավորել ենք բավական լավ համագործակցություն մի շարք ոլորտներում, մի շարք ոլորտի ներկայացուցիչների հետ, որոնք առավել լավ միավորված են, ասոցացված են, ինչպիսին են բարձր տեխնոլոգիայի ոլորտում աշխատողներ, ուրեմն այդ գործարարները, գինեգործության մեջ, բանկային համակարգում եւ այլն։ Եվ այդ առումով այդ միավորված, ասոցացված այդ ձևաչափը հնարավորություն է տալիս ավելի թիրախային, ավելի ընդգրկուն դարձնել, հասկանալի դարձնել, թե ինչպես մենք կարող ենք թիրախային մատուցել ճիշտ ծառայություն այդ ոլորտում տնտեսական զարգացման կոնտեքստում։ Մենք նաև ունեցանք հանդիպում Էջմիածինում, շատ առանձնատուկ նշանակություններ այդ մեր հանդիպումը Վեհապար Գարեգին Երկրորդ Սարյակում Պատրիարք եւ Ամենայն Հայոց Կաթողիկոսի հետ։ Հանդիպման շրջանակներում քննարկվեցին նախարարության եւ Մայրաթուրի դիվանագիտական ներկայացուցիչների եւ աշխարհասփյուռ եկեղեցական կառույցների միջև համագործակցության ընչվող հարցերի լայն շրջանակ։ Մենք առանձին հանդիպում ունեցանք նաեւ նորանշանակ Սփյուռքի բարձր հանձնակատարի հետ, որտեղ նույնպես ձևավորեցինք այն հիմնական նպատակները, որոնց շուրջ մեր երկու հաստատությունները աշխատելու են շատ սերտ։ Աշխատում են միշտ, աշխատել են միշտ, որտեղ այդ առումով շատ հասկանալի է, որ դիվանագիտական ներկայացուցիչները առաջին առօրյա աշխատանքի առաջին այդ գիծն են Սփյուռքի հետ մեր հարաբերությունները ձևավորելու, կառուցելու եւ իրականացնելու առումով։ Եվ այստեղ նույնպես մեծ հաջողվեց անցկացնել քննարկումները եւ նաեւ նոր հանձնակատարի հետ ուրվագծել այն աշխատանքները, որոնք այս առաջիկա շրջանում ձևավորել են, շահնակել են ձևավորել այդ հստակությունը մեր օրակարգի։ Բնականաբար մեծ նշանակություններ այցը Արցախ, որտեղ ամենից բացի դա առանց Արցախ այցելելու այս հավաքը ուղղակի թերի կլիներ, եւ ամենից բացի սա գործնական էր, որովհետեւ շատ առարկայական քննարկումներ ունեցանք եւ Արցախի նախագահի հետ, եւ ԱԳՆ-ի ղեկավար ուղղակի հետ խորհրդակցությունների ձևաչափով, այնտեղ նաեւ հնարավորություն ունեցանք իմ գործընկերոջ հետ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարի հետ միասին նաև համատեղ ասուլիս տալ այնտեղ։ Բովանդակային առումով, ինչպես գիտեք, համաժողովի ժամանակ ունեցած իմ ելույթում ներկայացրեցի Հայաստանի արտաքին քաղաքականության 3 հիմնարար սկզբունքները՝ ինքնիշխանություն, համահայկականություն և փոխգործակցություն։ Այստեղ հատուկ նշեմ, որ այդ սկզբունքները դիտարկվում եւ գործողության մեջ գնահատվում են որպես մեկ միմյանց փոխլրացնող ամբողջություն։ Մեր առաջնային նպատակն է մեր գործողություններում հասնել այդ սկզբունքների լիակատար եւ համալի իրականացմանը։ Նպատակողված մեր ազգային շահերի արդյունավետ իրականացմանը։ Իհարկե շատ ու շատ բաներ ունեմ ասելու, բայց երևի թե ամփոփեմ խոսքս, որովհետեւ նորից կրկնեմ, եւ վարչապետի ելույթը դեսպանահավաքի ժամանակ եւ իմ ելույթը դեսպանահավաքի ժամանակ նպատակ ունեին մեր իրականացվող քաղաքականությունը ամփոփել, բերել այն ձևաչափի մեջ, որտեղ մենք ամփոփ եւ ընդգրկուն ձևով կարող ենք արտահայտել այն, ինչ որ մենք անում ենք, ինչ նպատակներ ունենք եւ ինչ տրամաբանությամբ ենք մենք կառուցում եւ իրականացնում մեր քաղաքականությունը։ Նաեւ դեսպանահավաքը, կարծում եմ, նորից վերադառնալով ելույթին, անդրադառնալով եւ սկզբունքներին եւ նպատակին, արժեքներ գործողության մեջ Հայաստանի շահերը փոփոխու աշխարհում, այս խորագիրը ընտրելով մեր նպատակն էր ի ցույց դնել այդ կիրառական նշանակությունը մեր աշխատանքի, որտեղ այո, մենք արտահայտում ենք այն արժեքները, որոնք մեր
ազգային անվտանգության, ազգային զարգացման նպատակների հիմքում են, որ մենք առաջնորդում ենք մեր ինքնիշխանության սկզբունքի հիման վրա մեր շահերով, և մենք այդ ամենը նաև համադրում ենք միջազգային հարաբերությունների ներկայիս օրակարգի հետ, հետապնդելու մեր ազգային շահերը, և այդ գործողությունը մենք իրականացնում ենք ձևավորված մեր արտահայտված սկզբունքների վրա, ինքնիշխանության, համահայկականության և փոխգործակցության սկզբունքների վրա։ Մեզ համար սա շատ խորհրդային իմաստ ունի և առավել կիրառական նշանակություն ունի գործողության մեջ։ Նաև արտահայտեցինք, վերահաստատեցինք թե մեր աշխարհագրական գերակայությունները, թե թեմատիկ գերակայությունները, և ամենակարևորը նաև ընդգծեցինք ևս մեկ անգամ այն իրողությունը, այն փաստը, որ արտաքին քաղաքականությունը իր մեջ բանակում է մեկ գերակա նպատակ. Օգտագործել միջազգային համագործակցությունը, արտաքին հարաբերությունները, մեր ներքին ազգային նպատակները համալրելու և առաջտանելու համար։ Այդ առումով է, որ ընդգծվում է շատ հստակ իմ կողմից և վարչապետի կողմից, որ աշխատանքը կիրառական է, աշխատանքը կոնկրետ արդյունքների ուղված, կոնկրետ արդյունքներ հետապնդող գործունեություն է։ Շատ կարևոր էր այս հավաքը նաև այն առումով, որ ինչպես որ ասեցի, արդեն ասեցի, որ մենք առաջին անգամ հավաքվեցինք այս մեծ ձևաչափով, բնականաբար դուք հասկանում եք, որ աշխատանքը առօրյա է և դիվանագիտական բոլոր ներկայացությունների հետ մեր աշխատանքը առօրյա է, 24 ժամ 7 օր, և դա մեր դիվանագիտական ներկայացությունները արտաքին գերատեսչության մաս են կազմում, և հաճախ ասում եմ, որ բոլոր մեր դիվանագիտական ներկայացությունները, իրանք բոլորը, բոլոր ղեկավարները և աշխատողները իրանք Երևանում են, պարզապես գրասենյակները կարող են գտնվել մի քիչ Երևանից, մի քիչ ավելի դուրս, բայց սա մեկ միասնական մարմին է, որտեղ բոլորը իրականացնում են համակարգված միասնական աշխատանք արտաքին քաղաքականությունը մեր առաջնանելու համար։ Հավաքը շատ օգտակար էր այն առումով, որ մենք այս տարվա ընթացքում նաև իրականացնում ենք բարեփոխումներ և իրականացնում ենք աշխատանք ծառայությունը արտաքին ոլորտի, այդ մեր պետական ինստիտուտը էլ ավելի ամրապնդելու, ինստիտուցիոնալ առումով ամրապնդելու, բարեփոխումների միջոցով և պրոֆեսիոնալիզացնելու նպատակով։ Եվ այս տարվա ընթացքում այս նպատակը ունեցել է իր ընթացքը, իր ճանապարհն է անցել, դա ավարտված չէ, մենք դեռևս շատ գործեր ունենք անելու, բայց այդ առումով շատ հարմար, կարևոր հարթակ էր այս հավաքը, բոլորս միասին հավաքվելու և էլ ավելի ամրապնդելու մեր ընկալումները, մեր միասնական այդ նպատակները համակարգված առաջտանելու մեր օրակարգը։ Սա ամենից բացի նաև, այսպես ասենք, նաև կոնսոլիդացման այդ կարևոր նպատակը ուներ այս մեր հավաքը։ Կոնսոլիդացման, փոխլրացման, փոխկապակցվածության և նպատակների հստակ ընկալման, ինչպես նպատակային իրականացնել արտաքին քաղաքականություն, կառավարության ծրագիրը, ազգային նպատակները առաջ տանելու համար։ Այս առումով էր, որ բավականին արդյունավետ են գտնում մեր այս 7-օրյա հավաքը, և դրա հիման վրա, բնականաբար դրանով չի ավարտվում, այս 7-օրվա հավաքը մեզ բավական մեծ նյութ տվեց նաև նորից վերլուծելու, մշակելու, հստակեցնելու այն քայլերը, այն քաղաքականությունը, որը մենք իրականացնում ենք առաջ տանելու մեր կառավարության ծրագիրը և մեր ազգային նպատակները։ Մենք հիմա վերլուծում ենք դա և
այս քննարկումների եւ վստահ եմ նկատեցիք, քննարկումները շատ ներառական էին, նրանք կառուցված են այնպես, որպեսզի մենք ստրուկտուրիզացված քննարկում ունենանք, ստրուկտուրիզացված յուրաքանչյուր թեման ուներ հստակ ձևավորված սորակարգ, անվտանգության ուղղությունը, զարգացման ուղղությունը, իմիջային ուղղությունը եւ այս ստրուկտուրիզացված քննարկումների արդյունքում մենք բավական նյութ առաջ բերեցինք, որը մեզ հնարավորություն է տալիս բարելավելու, ուժեղացնելու մեր գործողությունը, մեր գործունեությունը յուրաքանչյուր ուղղությամբ եւ բոլորս միասին հավաքական ամրապնդելու մեր գործունեությունը եւ ելավելի աշխատելու որակյալ ծառայություն մատուցելու արտաքին ոլորտում մեր հասարակությանը եւ լավագույնս իրականացնելու այս գործառույթները։ Երևի թե այսքանը ամփոփեմ, վստահ եմ, որ մեր երկխոսության ընթացքում բազմաթիվ հարցեր հնարավորություն կտան ավելի հստակեցնել մեր ներկայիս օրակարգը։ Շնորհակալություն։ Հարցը հենց դեսպանա ժողովին է վերաբերվում, Արցախի հետ դա առաջին անգամը չէ, երկրորդ անգամն է, եթե չեմ սխալվում, դրա նպատակը եւ նշանակությունը հետագա քայլերի, հետագա գործողությունների համար։ Այո, եւս մեկ անգամ կամ իհարկե, սա առաջին անգամ չէ, որ մեր դիվանագիտական հավաքի ժամանակ մեր բոլոր դիվանագիտները մեկնում են Արցախ, եւ սա շատ կարեւոր մաս է այս գործառույթի դեսպանահավաքների։ Ներկայիս կոնտեքստում կարծում եմ, որ չափազանց էական էր նաև այդ խորհրդակցությունների ձևաչափը երկու արտաքին գործերի նախարարությունների միջև, որովհետև մեզ համար մեծ նշանակություն ունի պահպանել այդ եւ կառուցել եւ ստեղծել այդ ընդհանուր դաշտը գնահատականների եւ քաղաքականության կառուցման Հայաստանի եւ Արցախի միջեւ։ Եվ այդ քննարկումների ժամանակ բնականաբար մենք անդրադարձանք, թե Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքակարգավորման գործընթացի տարբեր հարցերի, թե միջազգային օրակարգի տարբեր այլ հարցերի, որոնք այսպես թե այնպես առնչություն ունեն թե Հայաստանի արտաքին քաղաքականության գերակայություններին, թե Արցախի գերակայությունը եւ թե մեր միասնական ուրեմն նպատակների։ Սա ես առավել կարևորում եմ, եւ այս ընթացքում նույնպես սա ընդգծում էր նաեւ մեր շարունակական այդ նպատակի իրականացումը, որովհետեւ վստահ եմ նկատել եք, որ այս շրջանում, այս 1 տարվա ընթացքում, 1 տարի, 1 տարի ցավել ընթացքում ես կանոնավոր աշխատում եմ իմ գործընկերոջ հետ Ստեփանակերտում, արտաքին գործերի նախարար Մաս Իսմայլյանի հետ, բոլոր Լեռնային Ղարաբաղի քաղաքական գործընթացի, բանակցային գործընթացի յուրաքանչյուր փուլը ունի այդ հատվածը, որը վերաբերվում է մեր երկխոսությանը եւ մեր խորհրդակցությանը ճշգրտելու եւ հստակեցնելու մոտեցումները Հայաստանի, Արցախի եւ մեր ընդհանուր մոտեցումները։ Գիտեք, որ դա արտահայտում է նաեւ այն իրողությունը, որը նաեւ մաս է մեր բանակցային գործընթացի, թե ինչու Արցախի որոշիչ ձայնի եւ ներգրավվածության հարցը նշանակություն ունի մեզ համար, որովհետեւ նորից պետք է կրկնեմ, մենք մանդատ, իրավացություն չունենք խոսելու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անունից։ Եվ այդ առումով է, որ մենք պնդում ենք, որ Լեռնային Ղարաբաղի ընտրված իշխանությունների մոտ բանակցային գործընթացում այդ սեփականության զգացումի ուժեղացումը, սա պրակտիկ, պրագմատիկ նշանակություն ունեցող հարց է, որը միտված է բանակցային գործընթացի արդյունավետությունը բարձրացնելուն։ Դեսպանահավաքի ժամանակ սա ավելի հավաքական ձևաչափով նույնպես անդրադառնալն էր այդ նպատակին՝ պահպանել երկխոսության խորհրդակցությունների ակտիվ այդ ձևաչափը, որպեսզի մենք կարողանանք ունենալ որակյալ համակարգ։